Այս 2023 թվական հետազոտության վայրը Հայաստանի Հանրապետություն։ Ավելի մանրամասն մեթոդաբանությունը ներկայացված է, եթե պետք լինի, մենք նյութը տալու ենք ծանոթանանք։ Եվ այսպես, առաջի հարցը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որը կազմում է 86,600 քառակուսի կիլոմետր, որը ներառում է Լեռնային Ղարաբաղի տարածքը։ Ինչպես է գնահատում Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությունը։ Լիովին դրական նշել է 3.8%, ավելի շուտ դրական նշել է 5.4%, ավելի շուտ բացասական նշել է 18.5% և ընդհանրապես բացասական պատասխանել է 63.4%, այսինքն ավելի քան 80%-ը բացասական է գնահատում Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությունը։ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից հետո պարզ դարձավ, որ Լեռնային Ղարաբաղը որևէ կարգավիճակ բացառվում է Ադրբեջանի կազմում, առավելագույն կարելի է խոսել Ադրբեջանի բնակվող հայերի իրավունքների և անվտանգության մասին։ Ըստ ձեզ, հնարավոր է Լեռնային Ղարաբաղի հայության գոյատևումը Ադրբեջանի կազմում որպես ազգային փոքրամասնություն։ Միանշանակալի պատասխանել 2%-ը և ավելի շուտ հնարավոր է պատասխանել 5.6%-ը։ Հնարավոր է պատասխանել 5.6%-ը։ Ավելի շուտ հնարավոր չի նշել 8.7%-ը և 77.7%-ը նշել, որ ընդհանրապես հնարավոր չէ, և 5.1%-ը դժվարացել է պատասխանել այս հարցին, այսինքն ավելի քան 85%-ը կարծում է, որ այդպիսի գոյատևում, հա,